Չեն կարող Արցախի Հանրապետությունը մի այգում տեղավորել, ինչքան էլ երազի կամ երազանքի այգի կարող է կոչվի։ Ես մեկը իմ զգացմունքներով ասեմ, իրական ահավոր շատ հուզված եմ, ուղղակի չեմ էլ նաև արտահայտվում։ Այսքանից հետո, որ տեսնում եմ ստեղծագործող մարդիկ, որովհետև նենտեղ տաղավարներ կա, թե անհատ, թե գործարան մարդիկ, ովքեր այսքան ցեղասպանությունից, բռնի տեղահանումից, պայթուններից, այս ամեն աղետից հետո, որ ուժ են գտնում ստեղծագործելու, հավատալու, պայքարելու, իմ համար ես վստահ եմ, որ մենք ընդհանրապես հաղթել չի լինի, ուղղակի։ Հիմա իմ ամեն երազները Արցախում են, իմ երազանքները չեն ավարտվել ու ես չեմ կարող իրականում տարանջատել կամ առանձնացնել Արցախի հետ կապված, որովհետև մի հատ վառ հիշողություն էր, ամենամռայլը բնականաբար պատերազմական հիշողություններ են, իսկ երևի ամենավառը տաքուկ այդ մանկության հուշերն են, որ ունեցել եմ ծնվել, ապրել եմ այնտեղ։ Երկելու ենք մի քանի ստեղծագործություն, տարբեր արտիստներ, ու փորձելու ենք այդ սերը երկի երաժշտության ու բարի միջոցով փոխանցել։ Մենք էլ ենք իրականում շատ մեծ դրական էներգիա ենք ստանում մեր արցախցիներից, լիքը ծանոթ դեմքեր, լիքը հարազատ մարդիկ, ու ոնց հետ կարելի ասել մանկու մանու ժամանակվանից մեծացել ենք, տեսել ենք, պայքարել ենք, տարբեր ասպարեզներում իրար հետ եղել ենք, ու ոնց որ կարոտած էստեղ մեզ, որ համախմբել է այս միջոցառումը, ուրեմն արդեն իսկ կայացած միջոցառումը։ Ձեզ հետ։